2000 տարի առաջ մեր Տեր Հիսուս Քրիստոսի հառրությունից 40 օր հետո կատարվեցավ մի իրադարձություն, որն որ մեզ համար հայտնի է ինչպես համբարձում, Վազնիսեն Երուսաղեմ ասում են, ու մենք գիտենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի այս երկրագնդից գնալու երկու կարևոր պատճառ կար. Առաջինը, ինչել որ մենք անցյալ կիրակի օրը տոնեցինք, սա համբարձման տոնն էր, որն որ ժամանակին մեր Տեր Հիսուս Քրիստոսը դեռ որ չէր համբարձվել երկինք և իր աշակերտներին հավաքել էր, նա այսպեսի մի հետաքրքիր զրույց ունեցավ իր աշակերտների հետ. Ընտրում եմ ուշադիր լսեցեք, Հովանու 16-րդ գլուխ, 5-ից մինչև 7-րդ համարի առաջին մասը կարդանք. Իոաննա 16-րդ գլավա, ս 5-ը պո 1-ը չաս 7-ը ծիխա. Ասեք ինչ է ասում Աստծո խոսքը. Բայց հիմա ինձ ուղարկողի մոտ եմ գնում և ձեզանից մեկը չի հարցնում ինձ, թե ուր ես գնում, այլ որովհետև այս բաները խոսեցինք ձեզ հետ, տրտեմություն լցրեց ձեզ սիրտը, բայց ես ճշմարտություն եմ ասում ձեզ, թե լավ է ձեզ համար, որ ես գնամ։ Գիտեք, շատ անգամ, երբ որ մենք որոշումներ ենք կայանում, ինչ է մեզ համար, ինչ է վատ, մենք մեր մարդկային մտքով ենք այդ բանը անում, ու բնական է, եթե մենք անկեղծ լինենք մեր կյանքի մեջ, մենք կտեսնենք, որ մենք շատ անգամ սխալվում ենք։ Կարծում ենք, որ սա լավ է, բայց երբ որ ընկնում է մեր կյանքի մեջ, տեսնում ենք, որ սա վնաս է։ Բայց Աստված ի տարբերություն մարդուն, ինքը ոչ մի անգամ չի սխալվում։ Եթե ինքը ասում է լավ է, ուրեմն մեզ համար դա իրականում լավ է, բայց քանի որ մենք շատ անգամ նորից եմ ասում, մեր մտքով ենք առաջնորդում, մենք մտածում ենք, որ կարծես թե մենք ինքներս գիտենք ինչ է մեզ համար լավ, ինչ է վատը, տեսեք աշակերտների մոտ ինչ ձևի վիճակ ստացվեցավ։ Առաջին հերթին իրանք լսելով Հիսուսի գնալու լուրը, իրանք տրտմեցին, դա բնական է, որովհետև երբ որ հիշում եք, մենք անցյալ անգամ խոսացինք մտքի նորոգման մասին, փոխարկիչ, որ խոսացինք, որ փոխարկիչը պետք է մեզ, որ մենք աստվածային մտքով մտածենք, աշակերտները այն ժամանակ չունեին այդ մտածելու ունակությունը, նրանք Հիսուսից կարճված էին, ճիշտ է, նրանք գիտեին, որ Հիսուսը ապահով մեկն է, որն որ իրանց կյանքի մեջ ինչ կուզենք անեն, սոված կանեն, կերակրեն, ինչ որ մի կարիքներ կա, կբժշկեր կամ ուրիշ շատ բաներ, ու երբ որ Հիսուսը ասում է ես գնում եմ, իրանք ոնց որ են տակի են բանը, ամրությունը քանդվեց, և իրանք տրտմեցին, ինչպես շատ անգամ այսօր շատ մարդիկ տրտմության մեջ են ընկնում, երբ որ իրանք իրանց ուզածը չի եղնում։ Բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը հետաքրքիր մի բան ասեց, ասում է, լավ է ձեզ համար, որ ես գնամ։ Ու առաջի պատճառը, ինչի համար որ Հիսուս Քրիստոս գնաց երկինք, մենք անցյալ կիրակի օրը կարճ խոսացինք, բայց մի քանի բան ուզում եմ հիշեցնել ձեզ այսօր, նրա բարեխոսության պատճառն է, որ ինքը երկնքի արքայության մեջ մեզ համար բարեխոսում է, որպեսզի մենք Հոր Աստծո պատիժը չստանանք։ Տեսեք, առաջին Հովանու 2-րդ գլուխ, առաջին Հովանու 2-րդ գլուխ, մենք կարդում ենք առաջի երկու համարները, 1 Հովանով 2-րդ գլուխ, 1-ով 2-րդ գլուխ, «Իմ որդիակներս, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, և եթե մեկը մեղանչե, բարեխոս ունենք Հոր մոտ, Հիսուս Քրիստոսի արդարին, և նա քավություն է մեր մեղքերի համար, և ոչ միայն մերիների, բայց բոլոր աշխարհի էլ»։ Բայց սա, գիտեք, առաջի հերթին ուրախություն է, որ մենք բարեխոս ունենք երկնքում, Հոր աճկոմը, երկրորդ հերթին մենք պետք է գիտենանք, որ Հիսուս Քրիստոսի բարեխոսությունը ամենքի համար չի, մենք դրա մասին անցյալ խոսացինք, ամենքի համար չի, որովհետև նախ և առաջ, ես խնդրում եմ, որ ուշադիր լսեք ու քննենք, ամեն մեկս քննենք մեր անձը, նախ և առաջ, առաջինը, ում համա է Հիսուս Քրիստոսի բարեխոսությունը, նրանք, ովքեր վերսին ծնված և Աստծու որդի են դարած, այսինքն նրանք, ովքեր ճշմարտության մեջ են գտնվում, ու նայեք առաջին Հովանու առաջի գլուխ 5-ից 7 համարներում ինչպես է ներկայացնում մեր եղբայր Հովանեսը, որպեսզի մենք ավելի համոզված լինենք դրա մասին։ 1 Հովանես 1-ի գլուխ 5-ի 7-ի ցիխի.
Եվ սա է այն ավետիքը, որ նրանից լսեցինք եւ պատում ենք ձեզ թե Աստված լույս է եւ ոչ մի խավար չկա նրանում։ Եթե ասենք թե հաղորդություն ունենք նրա հետ եւ խավարի մեջ մանգանք, սուտ ենք ասում եւ ճշմարտություն չենք անում, բայց եթե լույսի մեջ մանգանք, ինչպես նա է լույսի մեջ, հաղորդություն ունենք իրար հետ եւ նրա որդի Հիսուս Քրիստոսի արյունը մեզ սրբում է ամեն մեղքերից։ Սա շատ կարևոր է, որպեսզի մեզանից յուրականչյուրը մտածելու բան ունենա, գիտեք, եթե երբ որ ես բարեխոսության կարիք ունենալով համոզված եմ, որ ես բարեխոսում եմ Հիսուս Քրիստոսի հետ, ինչքանով ես այսօր համոզված եմ, որ ես Աստծո որդի եմ, եթե ես Աստծո որդի չեմ ու Աստծո ուզած կյանքով չեմ ապրում, ուրեմն այն բարեխոսությունը, որ Հիսուսի կողմից է կատարվում, ինձ համար չի։ Երկրորդ կարևոր բանը, որ նրանք, ովքեր խոստովանում են իրենց մեղքերը, հետաքրքիր է, գիտեք, մի բան է, որ ես մեղք եմ գործում, ուրիշ բան է, երբ որ ես խոստովանում եմ մեղքս, իսպավեդույու գրեխ, տեսեք, առաջի Հովանու, առաջի գլուխ 9-րդ համարը ինչ է ասում, Պերվա Հովանը, Պերվա գլավա, 9-րդ սիղ, ապա թե մեր մեղքերը խոստովանենք, նա հավատարիմ եւ արդար, որ մեր մեղքերը թողնե մեզ եւ սրբե մեզ ամեն աներավությունից։ Եկեք մի քիչ ուրիշ ձևի խոսանք։ Եթե մենք մեր մեղքերը չխոստովանենք, ի՞նչ կեղնի, նա նույնպես հավատարիմ է արդար, բայց մեր համար բարեխոսություն չի եղնի։ Քանի որ Հիսուս Քրիստոս ուզում է, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը, ովքեր որ մեղք են գործում, ցավոք սատի նա դա կատարում է, այդ պրակտիկան կա մեր կյանքի մեջ, նա ուզում է, որպեսզի մենք խոստովանենք, մենք ասենք, այո Տեր, ես մեղք եմ գործել, ու խնդրում եմ ինձ ների։ Ու երբ որ այդ բանը կատարվում է, այն ժամանակ երկնքում մեզ համար բարեխոսություն է կատարում մեր Հիսուս Քրիստոսի հարությունից 50 օր հետո կամ համբարձումից 10 օր հետո, այդ Սուրբ Հոգին նույն Աստվածն է եւ նա մինչեւ առ այսօր բոլոր ճշմարիտ հավատացյալների մեջ գտնվելով առաջնորդում է դեպի հավիտենական կյանքը։ Սուրբ Հոգին Աստծո խոսքի մեջ 3 կարևոր անուններով է ներկայացված։ Ուզում եմ ձեզ հետ միասին այս երեքի մասին է խոսալ, որպեսզի մենք կարողանանք գիտենանք նրա գործը մեր մեջ եւ մենք կարողանանք հասկանանք, թե ինչքանով կարեւոր է մեզ համար։ Առաջի անունը, որ Սուրբ Հոգին կրում է իր վրա, սա ճշմարտության հոգի է։ Առաջինը ճշմարտության հոգի, երկրորդը Մխիթարիչ անունը, որը մենք կարդանք քիչ հետո, եւ երրորդը, որ մենք տեսնում ենք այստեղ, Աստծո հոգի անունն է։ Ուրեմն առաջինը ճշմարտության հոգի, երկրորդը Մխիթարիչ է, եւ երրորդը Աստծո հոգի։ Տեսեք ինչ է ասում Հովանու 16-րդ գլուխ 7-րդ համարի երկրորդ մասը, առաջի մասը կարդացինք, երկրորդ մասը։ Բայց ես ճշմարտություն եմ ասում ձեզ, թե լավ է ձեզ համար, որ ես գնամ, որովհետեւ եթե չգնամ, Մխիթարիչը չի գա ձեզ մոտ, բայց եթե գնամ, նրան կուղարկեմ ձեզ մոտ։ Ուրեմն այդ Մխիթարիչը կամ Սուրբ Հոգին, որ եկել է այստեղ ու այսօր մեր մեջ է գտնվում, մեզ առաջնում է դեպի հավիտենական կյանք, 3 անուններով է ներկայացված։ Առաջինը ճշմարտության հոգի, ինչ է դա նշանակում։ Տեսեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը այս զրույցից հետո, որ ինքը հիշեցրեց մարդկանց, իրենց շուրջը գտնվող մարդկանց, ու մեզ էլ այսօր հիշեցնում է, որ ինքը պետք է երկինք գնար, նա սկսում է բացատրել Սուրբ Հոգու նշանակությունը մեր կյանքի մեջ, որն որ կոչում է ճշմարտության հոգի։ Տեսեք ինչ է ասում Հովանու ավետարանի մեջ 16-րդ գլխի 12-14 համարները, Իոաննա 16-րդ գլավա 12-14 սիխի։ Խնդրում եմ ուշադիր լսեցեք, տակավին շատ բան ունիմ ձեզ ասելու, բայց հիմա չեք կարող տանել, բայց երբ որ նա ճշմարտության հոգին կգա, նա կարաշնորթե ձեզ ամեն ճշմարտության մեջ, որովհետև իր անձիցը չի խոսիր, այլ ինչ որ կլսե կխոսի եւ գալու բաները կպատմի մեզ, նա ինձ կփառավորե, որովհետև իմիցը կառնե եւ կպատմի ձեզ։ Գիտեք, մենք գիտենք, որ Սուրբ Հոգին ներկայացված է այսօր որպես ճշմարտության հոգի, եւ այդ ճշմարտության հոգին մեզ օգնում է, որպեսզի մենք կարողանանք ճշմարտությունը հասկանալ։ Այսօր բավականին մեծ քանակությամբ մարդիկ կարդում են Աստծո խոսքը, ու դուք գիտեք, որ բավականին մեծ քանակությամբ մարդիկ մոլորության մեջ են, որովհետեւ որպեսզի մարդը ճշմարտությունը հասկանա, պետք է որ Աստված մեզ բացի այդ բանը։
Իս մենք լավ գիտենք որ ով է Սուրբ Հոգին Աստված, նույն Աստվածն է, որն ինչպես հայրը, այնպես է որդին, մի Աստված է, որն մեզ օգնում է, որպեսզի մենք ճշմարտությունով առաջնորդվենք։ Տեսեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը օրերից մի օր ինչ ասեց Թոմասին ու բոլոր մարդկանց, ովքեր որ հավատում են ու ընդունում են մեր Տեր Հիսուս Քրիստոսին որպես իրենց անձնական Փրկիչ։ Հովանու 14-րդ գլուխ 6-րդ համարը։ Հիսուսը նրան ասեց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչով չի գալիս հոր մոտ, եթե ոչ ինձանով։ Ոչով չի կարող երկինք գնալ, որովհետև ճշմարտությունը մենակ մեկ է, Հիսուս Քրիստոսն է։ Բայց ուր է այսօր Հիսուս Քրիստոսը։ Նա այստեղ է գտնվում։ Մենք ասացինք, որ նրա հարությունից 40 օր հետո Հիսուս Քրիստոս երկինք համբարձվեցավ, հիմա նա գտնվում է հոր աջ կողմում։ Բայց այստեղ գտնվում է Աստծո երաժշտության երրորդ անձնավորությունը՝ Սուրբ Հոգին, որն որ մեզ առաջնորդում է դեպի հավիտենական կյանքը։ Նա ինչպես հիշեցինք, որ նա ասում է, կգա փոխարինի ինձի, Հիսուսն է ասում, եւ նա կպատմի այն ամենը, ինչ որ ինձանից լսեցիք ու ինչ որ ինձանով պետք է ըղնի այս կյանքի մեջ։ Նա է մեզ առաջնորդողը։ Ու տեսեք, Հովանու 15-րդ գլուխ 26 համարը ինչպես է ներկայացնում Հովանը 15-րդ գլուխ 26-րդ ցիղ։ Բայց երբ որ Մխիթարիչը կգա, որ ես կուղարկեմ, հորիցը կուղարկեմ ձեզ ճշմարտության հոգին, որ հորից դուրս գալիս, նա կվկայի ինձ համար։ Այսինքն այն անձը, որն որ ասեց, որ ես եմ ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, որ առանց ինձ չես կարող գնալ երկնքի արկայությունը, այսօր այդ անձի փոխարեն կամ մեկը, որն որ մեզ տանում է դեպի հավիտենական ուրախություն, դա Սուրբ Հոգին է, որն որ ներկայացված է ինչպես ճշմարտության հոգի, ու մենք բոլորս լավ գիտենք, որ այդ ճշմարտության հոգին գործում է մարդկանց մեջ, բայց մի հատ կարևոր հարց կա, սիրելի քույր-եղբայրներ, սիրելի բարեկամներ, որ մեզանից յուրաքանչյուրը մտածելու բան ունի. Ինչպես կարող ենք հասկանալ, որն է ճշմարտության հոգին։ Նորից եմ ասում, այսօր բազմաթիվ մոլորություն կա աշխարհի երեսին, եւ այդ մոլորությունները բոլորն էլ Քրիստոս են կարոզում, եւ բոլորն էլ Քրիստոսով փրկություն են կարոզում, բայց ինչքանով մենք պետք է հասկանանք այդ Սուրբ Հոգու գործողությունը, նայեք ինքը մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինչպես է ասում. Հովանու 14-րդ գլուխ 15-17 համարները։ Յոաննա 14-րդ գլավա 15-17 ստիխի։ Եթե ինձ սիրում եք, շատ կարևոր բանը այս խոսքն է, որն որ մենք պետք է գիտենանք։ Եթե ինձ սիրում եք, իմ պատվիրակները պահեցեք, եւ ես հորը կաղաչեմ, եւ ուրիշ Մխիթարիչ կտա ձեզ, որ մնա ձեզ հետ հավիտյան, ճշմարտության հոգին, որին աշխարհը կարող չի ընդունել, որ չի անտեսնում նրան եւ ոչ էլ ճանաչում նրան, բայց դուք նրան ճանաչում եք, որտեղ ձեզ մոտ է մնում եւ ձեզ հետ կլինի։ Գիտեք, մեր Տեր Հիսուս Քրիստոսը նախ եւ առաջ հիշեցնում է մի շատ կարևոր փաստ։ Եթե մենք սիրում ենք նրան, սիրում ենք թե չէ մենք Հիսուս Քրիստոսին, մենք կարող ենք հավատալ նրան, մենք կարող ենք նրան որպես Աստված ընդունել, մենք կարող ենք ասել, որ մեր սրբությունն այնպես շատ անհավատ մարդիկ, հարցնում ենք, գիտեք Հիսուս Քրիստոսին, դա ո՞նց չգիտենք, նա մեր սրբությունն է։ Բայց եթե որ նայում ես մարդու կյանքը, ու նայում ես, թե ինչքանով ինքը բանի տեղ է դնում Քրիստոսին, մենք տեսնում ենք, որ սեր չկա այդ մարդկանց մեջ Քրիստոսի հանդեպ։ Հավատում են, ընդունում են, կարծես թե առաջնորդում են, բայց սեր չկա։ Տերը շատ կարևոր մի բան է ասում, ասում է, եթե ինձ սիրում եք, եթե ես սիրում եմ Քրիստոսին, ես նա պատվիրակները կկատարեմ։ Եվ գիտեք, մի հատ շատ կարևոր բան կա, որ նոր այստեղ տեսեք, դեղին գույնով ներկայացված է, բայց դուք նրան ճանաչում եք, որտեղ ձեզ մոտ է մնում եւ ձեզ հետ կլինի։ Դուք ճանաչում եք նրան, հիմա շատերը կարող են ասել, բայց ոչ, դուք ճանաչում եք նրան։ Գիտեք, Քրիստոսը ոչ թե ասում է, դուք կարող եք ճանաչեք, կամ երևի կճանաչեք, չէ, սա հաստատական խոսք է։ Դուք ճանաչում եք նրան, ովքեր որ իրականում Սուրբ Հոգու առաջնորդությունը ունեն, նրանք կարող են ասել այո եւ ամեն։ Որովհետեւ մեր բոլոր գիտելիքները, մենք ինչ որ գիտենք, եւ բացի դրանից որ ինչ որ մեր կյանքի մեջ կատարվում է, այ մեկը մի բան անում, մյուսը երրորդ բանը, չորրորդ բանը, եթե դա անում են անկեղծորեն, առանց որևէ ֆիզիկական օգուտ ստանալու համար, ապա մենք համոզված պետք է գիտենանք, որ դա Սուրբ Հոգու առաջնորդությունն է։ Եվ եթե մենք Սուրբ Հոգու առաջնորդությունը ունենք, ինչպես կարող ենք ասենք, ոնց կարող եմ հասկանալ, դա ճշմարտության հոգին է թե չէ։ Ճշմարտության հոգին ինքը իրան բացում է։
ինքը իրան ներկայացնում է, ու մենք զգում ենք նրա ներկայությունը մեր մեջ, ու մենք առաջնորդում ենք նրանում, ու մենք համոզված ենք, որ գնում ենք դեպի հավիտենական ուրախություն։ Գիտեք, առաջի ինչը որ մենք պետք է գիտենանք Սուրբ Հոգու անունը, սա ճշմարտության հոգին է, որն որ մեզ առաջնորդում է դեպի ճշմարտությունը։ Երկրորդ կարևոր բանը, որն որ ներկայացված է այստեղ Սուրբ Հոգին ինչպես մխիթարիչ։ Նայեք, Հովհաննես հայտարարում 16-րդ գլխի 8-րդ համարում ինչպես է ներկայացնում Հովհաննես Առաքյալը այս կարևոր փաստը, ինչը որ մենք այսօր ներկայացնում ենք։ Իոաննա 16-րդ գլավա 8-րդ ստիխ։ Եվ նա, այսինքն Սուրբ Հոգին, կամ այն Մխիթարիչը, երբ որ գա, աշխարհին կհանդիմանե մեղքի համար, արդարության համար և դատաստանի համար։ Գիտեք, այստեղ կարող ենք ասենք, ինչ կապ ունի Մխիթարիչ, նա եկել է հանդիմանելու, ինչ Մխիթարության մասին է խոսք։ Բայց մենք պետք է գիտենանք, շեշտված խոսքը այստեղ գրված է, երբ որ նա գա, աշխարհին կհանդիմանի, ոչ թե մեզի, այլ աշխարհին։ Նրանք, ովքեր որ ճշմարտության մեջ են, նրանք, ովքեր որ Հիսուս Քրիստոսի հետևորդներ են, նրանք մխիթարություն են ստանում Քրիստոսին։ Ինչպես են նրանք մխիթարություն ստանում Քրիստոսին։ Տեսեք, Հովհաննու ավետարանում այստեղ հետաքրքիր բան է գրված, Հովհաննու 16-րդ գլուխ 9-րդ համարը, Իոաննա 16-րդ գլավա 9-րդ ստիխ, մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում, մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատում։ Դե գիտեք, երբ որ հրեաները մեր Տեր Հիսուս Քրիստոսին խաչեցին, նրանք կարծում էին, որ Աստծո գործն էին անում։ Հիշում եք, երբ որ Պողոս Առաքյալը, որ մինչև այդ Սաուղ էր կոչվում, Սավլ ռուսերեն ասում են, երբ որ նա հալածում էր եկեղեցին, նա կարծում էր, որ Աստծո գործն է անում։ Բայց երբ որ Աստված բաց արեց մարդկությանը, թե հրեաներին մի մասը, փոքր մասը, թե բոլոր մարդկության, այն մարդկանց, ովքեր որ ճշմարտության մեջ են գտնում, բաց արեց, թե ով է Հիսուս Քրիստոսը, մենք հավատալով Աստվածանից մխիթարություն ստացանք։ Բայց այդ մխիթարությունը որտեղ են ստացանք? Ուղղակի հավատացինք եւ վերջ։ Չէ, Սուրբ Հոգին, երբ որ մտավ մեր մեջը, այն ժամանակ, երբ որ մենք ապաշխարեցինք, այն ժամանակ, երբ որ մենք ընդունեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսին որպես մեր անձնական Փրկիչը, Սուրբ Հոգին մտավ մեր մեջը, ու ինքը առաջնորդեց ամեն ճշմարտության մեջ, ու այդ ամենակարևոր ճշմարտությունը, ինչել որ մարդկության համար բացված է Աստվածանից, Հիսուս Քրիստոս Փրկիչ է ամեն մարդկության համար։ Մենք ընդունեցինք Հիսուս Քրիստոսին որպես ոչ թե ուղղակի Փրկիչ, այլ անձնական Փրկիչ։ Ամեն մեկս մեր համար ընդունեցինք Փրկիչ, եւ այդ փաստը, որն որ կատարվեցավ մեր կյանքի մեջ, սա ոչ թե մեր շնորհքով կատարվեցավ, այլ Սուրբ Հոգու միջոցով։ Սուրբ Հոգին բացեց մեզ, մխիթարելով մեզի, որ ժողովուրդ, չնայած որ աշխարհը այսօր հավիտենական կորուստ է գնում, չնայած որ աշխարհը հանդիմանության կարիք ունի, բայց դուք մխիթարություն ունեք Աստվածանից, Հիսուս Քրիստոս արդարը ձեզ համար մեռավ։ Այսօր մենք հիշում ենք այդ մահվան իրականությունը, իրադարձությունը, որպեսզի դուք չկորչեք, այլ հավիտենական կյանք ունենաք։ Նայեք, Գաղատացոս թղթի մեջ Պողոս Առաքյալը ինչպես է ներկայացնում, առաջի գլուխ 4-րդ համարը, Գալատան 1-րդ գլավա 4-րդ ստիխ, որ իր անձը մեր մեղքերի համար տվավ, որ մեզ այս չար աշխարից փրկե Աստծո և մեր հոր կամքի պես։ Որ ես չար աշխարից փրկե, գիտեք ինչ է նշանակում չար աշխարից փրկի։ Ոչ թե հիվանդություններից, դժվարություններից, նեղություններից, ինչ որ մեր կյանքի մեջ կա, ոչ, քրիստոնյան էլ ինչպես անհավատ մարդը ունի այդ բաները։ Բայց աշխարից փրկեց, որպեսզի մենք աշխարհի հետ չգնանք դեպի կորուստը, ու ինչպես փրկեց, ամենաթանկ ձևով, ինքը իր անձը տվեց, մեր տեղը մեռավ, որպեսզի մենք նրա միջոցով հավիտենական կյանք ունենանք։ Միթե սա մխիթարություն չի։ Եթե որևիցե մեկը ունենալով դժվարություններ իր կյանքի մեջ, ունենալով նեղություններ, ինքը մխիթարված է այսօր Աստվածանից, ուրեմն իրականում նրա մեջ գործում է Սուրբ Հոգին, որն որ մխիթարիչի ձևով է ներկայացված։ Առաջինը, ինչ որ մենք կարդացինք այստեղ, այս բանում, երբ մխիթարիչի մեջ է, սա Սուրբ Հոգին մեզ մխիթարում է, որ մեր տեղը մեկը մեռավ, որպեսզի մենք հավիտենական կյանք ունենանք։ Երկրորդը, Հովհաննու 16-րդ գլուխ 10-րդ համար, խնդրում եմ ուշադիր լսեցեք, Իոաննա 16-րդ գլավա 10-րդ ստիխ, արդարության համար, որ ես իմ հոր մոտ եմ գնում և ինձ այլևս չեք տեսնա։ Հայկական թարգմանության մեջ գրած է արդարություն, բայց տեսեք ռուսերենը ինչ է գրված, ապրավդի,
ճշտության համար, այսպես ասենք, ավելի ճիշտ կբանանենք, որ այ ամենաճիշտ բանը ինչ է, այնը որ Հիսուս Քրիստոս, չնայած որ այս ժամանակին մեռավ ինչպես ամենավերջին հանցագործը, դու գիտեք, այն ժամանակ խաչի վրա մեռնում են միայն նրանք, ովքեր որ այն շատ սարսափելի հանցանքի մեջ էին գտնում, Հիսուս Քրիստոս մեռավ այդ խաչի պատիժը վերցեց իր վրա, ոչ թե դրա համար ինքն էր հանցագործը, այլ մեր հանցագործների տեղակ մեռավ, որպեսզի մեր հանցանքները Աստված մեզանից հանելով մենք հավիտենական կյանք ունենանք. Այն Հիսուսը, որն որ հեռացավ երկնքին, շատերի համար էլ երբեք տեսնելու բան չի դառնա. Այն հրեաները, որոնք որ ամեն օր տեսնում էին Հիսուսին ու նրա հրաշքներն էին զգում իրենց վրա, հիվանդություններից ազատվելով, տեսնում էին ինչպես մեռելներ են առություն առնում, տեսնում էին ինչպեսի խոսքեր էր դուրս գալիս Հիսուս Քրիստոսի բերանից, նրանցից շատերը ոչ մի անգամ չեն տեսնա Հիսուսին. Քանի որ նրանք չընդունեցին Հիսուսին եւ այն ճիշտը, որն որ իրականում կար Աստվածանից, նրանք փոխեցին այն իրանց ճշտի հետ, որն որ բնական է շատ սարսափելի եւ շատ վատ. Առաջին Հովանու երկրորդ գլուխ, երկրորդ համարը. Պերվա Հովանը տարայ գլավա տարույսի. Եվ նա քավություն է մեր մեղքերի համար եւ ոչ միայն մերիների, բայց բոլոր աշխարհի հետ. Բոլոր աշխարհը, ով էլ որ ընդունեց Քրիստոսին, անպայման քավություն կստանա։ Այսօր եթե ինչքան մարդիկ կան, որոնք որ վկայում են, որ եթե ես Տիրոջ մոտ գամ, Հիսուս Քրիստոսի մոտ գամ ու ներողություն խնդրեմ, ինձ չի ների, այնքան մեղքեր ունեմ, որ հնարավոր չի որ ինձ ներեն, բայց մենք ունենք մի հատ երանելի օրինակ, ավազակը, որն որ աջ կողմն էր Քրիստոսից, նա էլ մեծ մեղավոր մարդ էր, նա էլ հանցագործ էր, մարդասպան, գող եւ ինչ ածականներ եմ ուզում եք դնեք վրեն, այդպիսին էր նա, բայց Հիսուս Քրիստոս նրան ներեց ու ասեց, այսօր էդ ինձ հետ դրախտում կլինես։ Անեցոր, իմ սիրելի բարեկամ, եթե դու դեռ չես ընդունել Քրիստոսին, Քրիստոս Սուրբ Հոգու միջոցով մխիթարիչ է ուղարկել այստեղ, եւ նա այսօր մեզ հնարավորություն է տալու, որ մենք մխիթարություն ստանանք։ Նայեք խաչի վրա, ուշադիր լսեցեք, խաչի վրա գանված Քրիստոսը, որն որ հոգին ավանդեց, այնտեղ մի իրադարձություն կատարվեցավ, որն որ ես չգիտեմ ինչքանով դուք հիշում եք այդ բանը, բայց Աստուծո խոսքը մեզ բացահայտորեն ցույց է տալիս Սուրբ Հոգու գործողությունը նաև անհավատ մարդկաց մեջ։ Տեսեք ինչ է ասում Մատթեոսի 27-րդ գլուխ 54 համարը։ Մատթեոսի 27-ը գլուխ 54-ը։ Բայց հարյուրապետը, հիշում եք, չէ՞ այնտեղ խաչի տակը, մի հարյուրապետ կար իր զինվորների հետ միասին, եւ նրանք որ նրա հետ Հիսուսին պահում էին, երբ որ երկրաշարժը եւ այն եղածը տեսան, շատ վախեցան եւ ասեցին, ճշմարիտ որ սա Աստծո որդի էր։ Մի շատեր կարող են կարծենալ, որ երկրաշարժի պատճառով իրանք վկայություն չէ, Սուրբ Հոգին արեց այդ բանը, Սուրբ Հոգին է, որ մեզ բերում է դեպի Հիսուսը։ Եթե այսօր որևիցե մեկը կարող է պարծենալ, որ ես ինքս եկա, ինձ Սուրբ Հոգի ինձ մա, ես եկա, ոչ մի դեպքում, դու չեկար, քեզ Սուրբ Հոգին բերեց, Աստված բերեց քեզի, ու դու պետք է փակտաս այդ Աստուն, որն որ քեզ այս աշխարհի մեջ հազարավոր, միլիոնավոր, միլիարդավոր մարդկանց մեջ է, քեզ ընտրեց, որպեսզի դու գաս Հիսուսի մոտ, նրան ընդունես որպես քո անձնական փրկիչ ու մխիթարություն ստանաս Աստվածանից, որ դու պետք է խաչի վրա մեռածեղներ, բայց այսօր քո տեղակ մեկը մեռավ, որպեսզի դու հավիտենական կյանք ունենաս։ Եվ երրորդ կարևոր բանը, որն որ Սուրբ Հոգին որպես մխիթարիչ մեզ ներկայացնում է, այսպես է ներկայացնում Հովանու 16-րդ գլուխ 11 համարը, դատաստանի համար, որտեղ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Դու գիտեք, չէ՞, ում մասին է խոսքը այս աշխարհի իշխանը։ Դա Սատանան է, որն որ իրան մեծ բանի տեղ է դրել, որն որ այսօր իշխան է իրան կարծում ու միլիարդավոր մարդիկ առաջնորդում է դեպի հավիտենական կորուստը, այն անձնավորությունը դատապարտված է, ու նրանք, ովքեր որ այդ անձնավորությունից ազատված Հիսուսի հետևորդներ են, նրանք մխիթարություն ունեն Աստվածանից Սուրբ Հոգու միջոցով, մխիթարիչի միջոցով, այն անձը, որն որ այսօր բազմաթիվ մարդիկ տանում է իր ուժած ձևով, ու մարդիկ էլ ասենց ասենք ոչոքինչ չեն ստիպում որ գնան նրա հետևից, իրանք են որոշում Սատանայի հետևից գնալ, նրանք պետք է հիշեն մի կարևոր բան, այն Սատանան, այն իշխանը, որն որ առաջնորդում է այն մարդկանց, որոնք որ Հիսուսի հետևից չեն գնում, նա արդեն դատապարտված է։
Ու նա ով էլ որ սատանայի հետևից է գնում, նա մխիթարություն չունի, որովհետև անպայման կգնա դժոխք, որտեղ որ սատանան ու իր այն բոլոր դևերն են, որտեղ որ ցավոք սրտին մարդիկ կեղնեն, որոնք որ իրենց կյանքը որոշեցին սատանայի հետևորդ դարձնել, ու գնալով նա հետևից հավիտենական կորուստի են գնում մարդիկ, ցավոք սրտին այս փաստը կատարվում է, բայց մենք ունենք մխիթարություն. Աստվածանից ունենք մխիթարություն, ոչ միայն նրանց համար, ովքեր որ արդեն Հիսուսի հետևորդներն են, այլ նրանք, ովքեր որ այսօր դեռ չեն, բայց կարող են լինել. Հիսուսը սպասում է յուրաքանչյուրին. Հիսուսը գրգապած սպասում է բաց անել, ասում է եկեք, և ես, երբ որ դուք ձեր դուռը կբաց անեք, ձեր սրտի դուռը կբաց անեք, ես կմտնեմ ձեր մեջը, և ձեզ հետ ընթրիք կունենամ, և ես ձեզ հետ հավիտյանս կլինեմ. Այս մխիթարությունը կա յուրաքանչյուր մարդու համար, գիտեք, չնայած որ աշխարհը հանդիմանված է այս կարևոր գաղափարի մասին, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է, բայց սիրելի բարեկամներ, մի մխիթարություն կա, չնայած որ այս աշխարհի իշխանը դատապարտված է, մեր իշխանը, որն որ հավիտենական Աստված է, որն որ Հիսուս Քրիստոս Հայր Աստված, Հիսուս Քրիստոս Աստված եւ Սուրբ Հոգու Աստված է, մեր իշխանը մեզ օգնում է հասկանալու, որ մենք ունենք մխիթարություն. Աստվածանից ուղարկած մխիթարություն, Սուրբ Հոգին, որն որ այսօր մեզ առաջնորդում է դեպի հավիտենական կյանքը, եւ մի կարեւոր բան կա, որն որ մենք պետք է հիշենք, այդ առաջնորդությունը ստիպողական չի, այդ առաջնորդությունը վախով չի, այդ առաջնորդությունը կամավոր է, սիրով է, որպեսզի յուրաքանչյուրս կարողանանք առաջնորդվելով Սուրբ Հոգու միջոցով երկինք մտնել, նայեք Պողոս Առաքյալը, դուք գիտեք, որ Պողոս Առաքյալը ժամանակին սաուղ լինելով ինքը կարծում էր, որ Աստծո գործեր կատարում եկեղեցին հալածելով, բայց Դամասկոսի ճանապարհի վրա մի հրաշ կատարվեցավ, ինչպես մենք են ամեն մեկս մեր Դամասկոսի ճանապարհի վրա Հիսուսին հանդիպեցինք և մեր ճանապարհը փոխեցինք, այն ճանապարհը չէ, որ դժոխք է տանում, այն ճանապարհը, որ հավիտենական կյանք է տանում. Պողոս Առաքյալը, որն որ ժամանակին Սաուղ էր, Սաուլ ռուսերեն ասում են, նա գնում էր այդ դժոխքի ճանապարհով, երբ որ Դամասկոսի ճանապարհի վրա Հիսուսին հանդիպեց, ու նրա կյանքը փոխվեց լրիվ, դուք գիտեք, որ Աստվածաշունչ Մատթեանում, Նոր Կտակարանում ամենաշատ գիրը Պողոս Առաքյալի կողմից է գրված. Նա փոխվեց եւ ուրիշ մարդ դարավ, ու ոչ միայն փոխվեց, սիրելի քույր եղբայրս, ուզում եմ, որպեսզի ամեն մեկս գիտենանք, երրորդ պունկտը բարեխոսության համար, հիշում եք, որ դավանությունն է, Պողոս Առաքյալը, որն որ սաուղն էր, որ Պողոս Առաքյալ դարավ, ինքը իր ամբողջ մնացած կյանքը քրիստոնեական կյանքի մեջ միշտ դավանության մեջ էր գտնվում, ուրեր որ գտնվում էր, չէր ամաչում, միջև անգամ թագավորների մոտ, կանգնած, որ գիտեին, որ թագավորները իշխանություն ունեն նրան դատապարտելու, հիշում եք, այն ժամանակ, երբ որ Ագրիպասի և Ֆեստոսի առաջ կանգնած էր, ու նրանք նրանց հետ խոսում էր ինչպես իշխանություն ունեցող, ու այստեղ ես ուզում եմ մի փոքր դրվակ ձեզ համար կարդալ, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, որ երանի են մարդը, ով էլ որ ընդունելով Հիսուս Քրիստոսին, դավանում է նրա անունը, ամեն տեղ, որտեղ որ լինի, լինի պրեզիդենտների մոտ, լինի հասարակ մատկան, դիրեկտորները, մինիստրները, ամեն տեղ, որտեղ որ գնում ենք, մենք պետք է դավանենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը, անկախ նրանից ինչ կարելի է սպասել, չամաչենք, որտեղ երբ որ այդ բանը կեղնի, մեզ համար շատ սարսափելի հետևանք կարող լինի, Գործ Առաքելոց 26-րդ գլուխ 17-18 համարը, կանգնած է Ագրիպասի եւ Ֆեստոսի առաջ, ու այսպեսի խոսքեր է ասում. Ձիանի Ապոստոլ 26-ը գլավա 17-18 ստիխի. Որ ազատեմ քեզ, այսինքն Հիսուսն է ասում նրան, որ ազատեմ քեզ այդ ժողովրդից և հեթանոսներից, որոնց մեջ ես հիմա քեզ ուղարկում եմ, նրանց աչքերը բանալու և խավարից դեպի լույս դարձնելու և սատանայի իշխանությունից դեպի Աստված, որ նրանք մեղքերի թողություն և սրբերի հետ ժառանգություն առնեն, ինձ հավատալով։ Նայեք Պողոս Առաքյալը վկայություն է տալիս, Դամասկոսի ճանապարհի վրա Քրիստոսը իրան ուղարկեց, մեզ էլ ուղարկեց, սիրելի քույր եղբայրներ, մենք էլ պետք է գնանք ու մարդկանց դավանենք Հիսուս Քրիստոսի անունը, մենք պետք է մարդկանց ասենք, որ միակ լույսը, որն որ երկինք է տանում, դա Հիսուս Քրիստոսն է, և նրան հավատալով դուք կարող եք երկինք ժառանգել, անում ենք թե չէ այդ բանը, շատ կարևոր է, գիտեք, որովհետև երբ որ մենք չենք անում ու ապրում ենք այս կյանքի մեջ կարծելով, որ մխիթարված ենք,
Իրականում այդպես չի։ Ամեն մի հաու չեն, ինչ որ մեր կյանքի մեջ լինում է, դժվարությունները, մեզ պետք է գցի մեր տրամադրությունից, մեզ պետք է հավեսից գցի։ Բայց եթե որ մենք ունենք այդ իրական կյանքը Քրիստոսի, որ մենք կարող ենք գնանք մարդկանց Քրիստոս քարոզելով, գիտեցեք որ այդ մխիթարությունը միշտ կյանքի մեր մեջ ու, ինչպիսի կյանք էլ Աստված թույլ տա մեր կյանքի մեջ, ինչպիսի բաներ, մենք անպայման մխիթարված կլինենք։ Այս առաջինը ինչ որ ներկայացված է Սուրբ Հոգու անունները, դա ճշմարտության հոգին է, երկրորդը մխիթարի, եւ երրորդը Աստծո հոգի։ Սա շատ կարևոր է, որպեսզի մենք գիտենանք, քանի որ երբ որ մենք ասում ենք, որ ինքը Աստծո հոգի է, մենք հավասարացնում ենք նրան Աստծուն։ Ու ասում ենք, որ Սուրբ Հոգին, ինչպես Հայր Աստված, այնպես էլ Որդի Աստված նույն Աստվածն է։ Ու մենք պարտավոր ենք նրան հնազանդվելու։ Մենք պարտավոր ենք նրան հետևելու, նրա խոսքը լսելու, որտեղ միակ անձը, որն որ այսօր մեզ կարող է բացել ճշմարտությունը ու մեզ տանել դեպի հավիտենական ուրախությունը, ինքը Սուրբ Հոգին է, որն որ բնակվում է յուրաքանչյուր հավատացյալի մեջ, բնակվում է քո մեջ, բնակվում է իմ մեջ, սա մեր կյանքից է կախված։ Քանի որ երբ որ մենք վկայում ենք Սուրբ Հոգու մասին ոչ թե ինչպես Աստծո ուժ, ինչպես մի անձնավորություն, որն որ ընդհանրապես միայն Աստված է եւ վերջ, այլ այդ անձնավորությունը մեր կյանքի մեջ կարևոր դեր է կատարում, մենք պետք է գիտենանք մի բան, նա նույն Աստվածն է, որն որ Հիսուս Քրիստոս Աստված եւ Հայր Աստվածն է։ Տեսեք առաջի Հովանու 5-րդ գլուխ 7-րդ համարում ինչպես է վկայում Հովանես Առաքյալը։ 1 Հովանես 5-րդ գլուխ 7-րդ համարում։ Որովհետեւ երեքն են, որ երկնքումը վկայում են՝ Հայրը եւ Բանը եւ Սուրբ Հոգին, եւ նրանք մի են։ Այսինքն մեկ Աստված են։ Ու երբ որ նրանք մեկ Աստված են, մենք երբ որ ասում ենք, որ Սուրբ Հոգին դա Աստծո հոգին է, մենք վկայում ենք նրա Աստվածության մասին ու փառք ենք տալի Աստծուն, որ Աստված այսքան ողորմած լինելով 2000 տարի առաջ Պենտեկոստեի օրը աշակերտների վրա ուղարկեց Սուրբ Հոգին, նրանք լցվեցին Սուրբ Հոգով ու մինչև առայսուր յուրաքանչյուր անձ, ով էլ ընդունում է Քրիստոսին որպես իր անձնական փրկիչ, ստանում է Սուրբ Հոգու գրավը։ Ստանում է Սուրբ Հոգու գրավը, այն գրավը, որն որ հավիտենական կյանքի հետ է կապված։ Ու այդ գրավը ոչ ոք մեզանից խլել չի կարող։ Սա մնում է մեզ հետ եւ սա միշտ կմնա, ինչպես էլ գրված է Աստծո խոսքի մեջ։ Տերը թող բոլորիս օրհնի, թող միշտ փառավորվի հիմա եւ հավիտյանս հավիտենից։